ਪੂਰੀ ਜਾਣਨਾ ਕਰ ਦਿਆ ਅੱਜ ਮੈਂ ਪੁੱਛ ਰਹਾ ਹਾਂ ਹੈ ਆਇਆ ਸੀ ਤੁਕਿੰਚ ਪਤ ਕਰ ਕੇ ਰੱਖ ਰਿਹਾ ਸੀ ਕੋਈ ਜੀ ਜੀ ਪਿਆਰ Ինչի լավունքով եք հեռախոսս վերցնում։ Ոնց ինչի, բայց ինչի լավունքով է ցիտնել արդեն։ Ասացի արդեն, որ լրագրող եմ։ Լրագրող եմ դա։ Ներկայացուկ ասում եմ։ Տակ ուրիշ ջան, գնացել ապել ինձի հավեսը չունեմ ասում։ Նորմալ է, դու գնա ներսի քո գործ արա։ Ներկայացուկ հենց հիմա։ Էս ու՞ր ես ուզում այդքան ինչով ասեմ։ Ախպեր, արես գնա։ Ֆրանկ հա, կալցո անենք, դիմի մերը մա, ախպեր։ Նորմալ է, մեռնեմ արա։ Թող ներկայանա։ Ես իր կողմից քեզ ես։ Ինքը խոսի դոտել այն աշխատանքը, թող ներկայանա, ոչ։ Բաչկա։ Ասացի լրագրող եմ, չհասկացաք, նորից կգտնեմ։ Լրագրողի թուղթը, թուղթը ցույց տուր նա։ Երկու հատ թուղթը փակցված չեք տեսնու։ Չէ, դենց էլ եկել եք ձեր պապին օգնեք։ Ես չի օգնում դու տեսա ոնց։